Բարև։ Ապրիլի 23-ին հրաժարական տվեց Սերժ Սարգսյանը, Մայիսի 8-ին ձևավորվեց հեղափոխական կառավորությունը։ Հեղափոխությունը Հայաստանում ավարտին հասցնելու համար անհրաժեշտ են Ազգային Ժողովի արտահերթ ընտրություններ։ Ընտրությունները իրենց քերթին կազմակերպելու համար անհրաժեշտ են քաղաքական եւ ընտրական համակարգերի հիմքային փոփոխություններ։ Թե հայկական ընտրական օրենսգիրքը եւ թե գերմանական ընտրական օրենսգիրքերը հիմնված են համամասնական ընտրական համակարգի վրա։ Ինչի եմ ասում օրենսգիրքերը, որովհետև յուրաքանչյուր գերմանացի լինելով ֆեդերատիվ հանրապետության ընտրող, առաջին հերթին ընտրում է իր ֆեդերատիվ օրենսդիր մարմինը, Բունդեսթագը, այնուհետև յուրաքանչյուր հողում գերմանացիները ընտրում են իրենց հողային օրենսդիր մարմինները, որոնք կոչվում են լանդտագներ։ Յուրաքանչյուր հող ունի առանձին ընտրական համակարգը, որոնք շատ դեպքերում տարբերվում են իրենց, տարբերվում են անգամ ֆեդերատիվ ընտրական համակարգից։ Բայց արյու մի տես, որ գերմանացիներին անգամ այս պարագայում անկախ ձևաչափերից հաջողվում է ձևավորել արդար օրենսդիր իշխանություն։ Ասեմ ավելին, գերմանացիներին անգամ հաջողվում է հասարակ փոստի միջոցով կատարել իրենց ընտրությունը առանց ընտրատեղամաս հաճախելու, որը մեր պայմաններում պարզապես անհամատեղելի է, ելնելով կեղծիքի կանխավարկածից։ Եվ այսպիսով գերմանացիները Բունդեսթագի ընտրությունների ժամանակ ունեն երկուական ձայն, որից մեկը տալիս են իրենց ընտրատարածաշրջանի падգամավորի տեխնացուին, իսկ մյուսը իրենց հողի կուսակցության ցուցակին։ Բավարարացիների տարբերություն Բունդեսթագի ընտրությունները իրենց օրենսդիր մարմինը ձևավորելու համար ունեն ևս երկուական ձայն, որից մեկը տալիս են ընտրատարածաշրջանի падգամավորի տեխնացուին, իսկ մյուսը արդեն իրենց կուսակցության ռեյտինգային տեխնացուին։ Բրեմենի քաղաքացիները իրենց օրենսդիր մարմինը ձևավորելու համար ունեն հինգական ձայն, որը կարող են թե բաշխել տեխնացուների մեջ, թե տալ մեկ տեխնացուին։ Յուրաքանչյուր ընտրական ձևաչափ ունի իր թե պատմական, թե քաղաքական առանձնահատկությունները, դրական եւ բացասական կողմերը։ Սակայն յուրաքանչյուրի պարագայում էլ գերմանական օրենսդիր մարմինները ներկայացված են բոլոր գերմանական տարածաշրջանները։ Այս ամենի հաջողության գրավականը ոչ այդքան իրավական նորմերի կատարյալ լինելն է, այլ քաղաքական կուսակցությունների հասունությունը։ Յուրաքանչյուր կուսակցության տարածքային կառույց անկախ է իր տեխնացուին առաջադրելու գործընթացում։ Յուրաքանչյուր անդամ էլ իր հերթին ունի իր քաղաքական հետագիծը, որը սկսում է երիտասարդական կառույցի անդամ լինելուց եւ իր ուղին կարող է մնալ մինչեւ նախարար։ Այսինքն այստեղ քաղաքական գործունեությունը գտնվում է պրոֆեսիոնալ եւ մասնագիտական մակարդակի վրա, որի պարագայում օրենսդիր մարմնում չեն հայտնվում պատահական մարդիկ իրենց ֆինանսական կարողություններին համապատասխան, այլ փորձառու եւ բանիմաց քաղաքական գործիչներ։ Եվ այսպիսով ոչ այդքան կարևոր են ընտրական ձևաչափի փոփոխությունները, որքան որ ընտրական վերահսկիչ մեխանիզմների արդյունավետ դարձնելը եւ քաղաքական մթնոլորտի փոփոխությունը, որի արդյունքում կստեղծվեն արդար մրցակցային պայմաններ գաղափարական կուսակցությունների միջեւ։